Տաղավարում են Վահե Համբարձումյանը, Հակոբ Օհանյանը, ազգային երգիչ նախագծի երկրորդ եթերաշրջանի ֆինալիստները։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ շնորհավորում ենք ձեզ, որ հասակ եզրափակիչ։
Եվ հիմա հասցրեցիք սիրվել։ Հիշվել։ Հիշվել, սիրվել, այո։ Եվ ի՞նչ զգացողություններ ունեք հիմա։ Այս պահին, երբ որ կարծես թե արդեն նախագծում չեք, բայց նախագծում եք։ Շարունակում եք, այո, լինել։ Ինչ է ներսում կատարվում։ Ես պատասխանեմ երևի։ Փոփոխությունները երևի նախագծի այդ ամբողջ այդ ընթացքը այդ թողուբողի մեջ էս որ լինում։ Այդ փորձերը, լարվածությունը, ամեն անգամ նոր լարվածության բեմ բարձրանալը, երևի թե փոփոխությունը այն է, որ այդ ամեն ինչից այսպես կտրվել եմ։ Թեթևացել եք։ Ու կարոտով այսպես, որտեվ այդ ամեն ինչ ինչքան էլ լարվածություն կա, շատ այսպես սիրով եմ հիշում այդ ամեն ինչը ու հիմա… Հաճելի լարվածություն։ Հաճելի լարվածություն է։ Ու տարբերությունը զգացի այն ժամանակ, երբ որ… Հասկանան, հաճելի լարվածություն։ Այդ լարվածության պակաս արդեն զգացի այն ժամանակ, երբ որ սկսեցի հանդիսատեսի կարգավիճակում այսպես նստել ու դիտել ընկերներիս ելույթները ու հասկացա, որ ինչքան մեծ լարվածություն կա, երբ ելույթ ենք ունենում բեմից ու ինչքան այդ ամեն ինչը պակասում է, երբ որ որպես հանդիսատես ես ու սկսեցի հասկանալ արդեն այդ… Կողքից նայել իրավիճակին։ Կողքից նայել ու այսպես թեթև արդեն որպես հանդիսատես այդ ամեն ինչին հետևել։ Այդ գիտես ինչ են անում, երբ որ օրինակ Բարսելոնան պարտվում է ամեն տեղ, ու հանգիստ դնում ես ասում ես ինչ։ Մերոք չկան էլ։ Անհնար է, չէ՞, որ ինչ-որ մի զրույցի արդյունքում ֆուտբոլ չհիշենք։ Ես իմ դարդեր ունեմ սեփական, անձնական դարդեր ես ունեմ։ Դուք ինչ զգացողություններ ունեք հիմա։ Ողջունում եմ բոլորին, շատ ուրախ ենք գտնվել այս տաղավարում։ Զգացողությունները շատ բուրն են, նախագիծը սենց է, կյանքը բաժանում է երկու մասին, նախագծից առաջ և հետո։ Զգացողությունները մի հատ բոցավառություն լինի մի հատ ընթացքով կյանքում, բոցավառվի, ու հետո որ ասես դուրս ես մնում, արդեն զգում ես, թե դու ինչի մեջ էիր, ինչերի մեջով էիր անցնում, ընթացքում դու չես հասկանում, այդքան չես գիտակցում, թե ինչ է կատարվում քո հետ, բայց հետո ես հասկանում, թե ինչքան լավ բաներ են եղել, ինչքան լավ բաների միջով ես անցել, ասես բուրըն զգացողություններ են, ու այդ զգացողությունները շարունակվում են հլը որ, որովհետև մենք էլի մասնակցում ենք, էլի կապը կա մեր ընկերների հետ, գնում ենք ինչ-որտեղ մասնակցություն ենք ունենում իրենց երկերի մեջ։ Դեր մասնակցություն ենք ունենակ, նաև այո դու էքներ կլինեն հաստատ, համերներ կլինեն։ Ամեն անգամ դուետների մասին ենք ուզում, որ ես ու դու ենք որոշում դուետները երբեր ունեմ, այլ եմ բայց այո։ Կարա նաև մեզը դիմեմ որպես պրոդյուսեր, ես Եհան, ես սպարել կարող եմ բեմադրել դուետների, աննե կարող երկեր, ես մի բան եմ ուզում, հասկացա, որ անգամ, երբ որ նախագծից դուրս ես ունում, կարծես թե վատ բան է տեղ ունում, բայց այլ լավ բան կա դրա մեջ, որտև դու կողքիցդ ամեն ինչ սկսում ես նայել այլ աչքերով և հասկանում ես, թե ինչքան լավ բաների միջով ես դու անցել, որտև որ ներսում ես, երևի իսկապես ժամանակ չունես, չես ընկալում միգուցե, իսկ հիմա արդեն ավելի սառնասրտորեն եք մտնում։ Լավ, իսկ հա։ Ինչու որոշեցիք մասնակցել նախագծին, եթե ամիսներ հետ գնանք ու այդ պահը, հա, ոնց որոշեցիք, գուցե հուշեցին, գուցե ձեր դեպքում կիններ ասում, չէ, անպայման գնանք մասնակցելու, երեխան, այո, դա ծամսականում ասում էր գնանք։ Պապ գնա։ Ճիշտն ասած, սա իմ երկրորդ մասնակցությունն է ազգային երկիչ երկուսին, ես առաջին եթերաշրջանն եմ մասնակցել։ Դուք, չէ, առաջին մասնակցությունը ազգային երկիչ երկուսին։ Բայց երկրորդը մասնակցել ազգային երկիչին։ Այո։ Ու այսպես կիսով չափ զգացողություններին այդ ամեն ինչին ծանոթ էի, երբ այսպես ասեմ, բայց ուզում եմ ասել, որ այս ամեն ինչը իմ համար ու չեմ կարծում, որ ոչ միայն… Լավ, իսկ երկրորդ անգամ դժվար չէր նորից նույն գետը մտնելը, ասում են, որ նույն գետը երկրորդ անգամ պետ չի կամ չեն մտնում։ Ինչ-որ չափ հեշտ էր, որովհետև արդեն մտել է այդ գետը ու ինչ-որ այդ զգացողությունները ամեն ինչին ծանոթ էի, բայց ինչքանով որ ծանոթ էի, այնուամենայնիվ այդ ինչքան էլ ամեն ինչ կրկնվում է, բայց նպատակը մեկն էր, որ լավ ելույթներ ունենամ
ու այս ամենի չի իմ կյանքի կարևորագույն նպատակներից մեկն էր ազգային։ Այս անգամ ավելի հեռու գնացի։ Այս անգամ հա, ավելի հեռու գնացի։ Երրորդ անգամ ու դուրս եկա գետից։ Երրորդ անգամ արդեն հաղթողի կարգավիճակով տղաս կմասնակցի երկրորդ։ Կարծում եք այդքան մեծ դատարան լինելու է։ Արդեն տարիքային հաստատ չեմ կարողանա։ Մի քանի տարի, 2-3 տարի առաջ էր ազգային երգիչը, երբ առաջին մեկնարկեց։ Անցել են ժամանակ, բնական է յուրաքանչյուրս մեր ճանապարհով ենք գնում, այլ զգացողություններով եք ամեն դեպքում եւ մասնագիտական այլ վիճակով ներկայացել, չէ՞, այս անգամ ի՞նչն էր ուրիշ, վստահաբար շատ բաներ ուրիշ։ Ուրիշ ուրիշեր նախագծում ի՞նչներ փոխվել, ի՞նչներ այլ միգուցե։ Ի՞նչ ձեր մոտեցումներ փոխվել։ Մոտեցումը փոխվել էր այն առումով, որ եթե օրինակ առաջին եթերաշրջանի ինչ որ, չգիտեմ, թե մասնագիտական, թե մոտեցումներս մի փոքր այլ էին, այս անգամ ավելի մեծ պատասխանատվության կար։ Արեստավաժորեն էինք մոտենում։ Ավելի մեծ պատասխանատվություն կար ու այն աշխատանքը, որ մեր հետ տարվում էր, թե մասնագիտական, թե բեմական կեցվածքի, այսպես բոլոր այդ ամեն ինչի մեջ լինելուց հետո, այսպես պատասխանատվություն էր գալիս, որ ամենաբարձր մակարդակով ելույթ ունենանք։ Ու նոր մտածեցի եւ բռնցրեցի ինձ այն մտքի վրա, որ ես ու դու միշտ ունեմ, չի ասել, օրինակ սպորտում սպորտային հոկեբաններն են պակաս, նախարարությունն ախար։ Այստեղ էլ ինձ թվում երեշտական հոկեբաններն են պետք այս մարտած։ Կպարզենք, ինչ այդ դուք եթե կարելի դուք էլ ասեք, ինչու որոշեցիք մասնակցել ու ինչպես։ Որ պահին հասկացաք, որ դիմար ու ինչ եք անում, ոնց իմացաք, հետաքրքիր է։ Ես ուզեցել եմ ազգային երգիչ հենց սկսել էր առաջին էս չէ։ Հենց սկսել էր, ուզեցել եմ մասնակցեմ, ուղղակի ինչ-որ խնդիրների պատճառով։ Այն ժամանակ։ Հա, այն ժամանակ չեմ մասնակցել, բայց միշտ ասում էի լինելու է երկրորդը մասնակցեմ, որովհետև ցանկությունը շատ մեծ էր, որովհետև նայում ենք ու տեսնում ենք, թե ինչքան մեծ հնարավորություններ է տալիս ծրագիրը։ Հենց երկրորդը սկսվում էր, արդեն գովազդ էր գնում, որ պետք է հայտեր լրացնեն։ Ինձ խորհուրդ տվեց մայրիկս, որ մասնակցեմ, ինքն էր առաջինը տեսել, այդպես գրանցվեցի ու արդեն մասնակցության ժամանակ, ասենց, երբ որ պետք է մասնակցեի, այդ ժամանակ խնդիրներ եղան էլի, ասենց հիմադրության պատճառով կարող է չմասնակցել, բայց ասենց վերջի պահին որոշվեց, որ պետք է մասնակցեմ ու մասնակցեցի։ Ու չեք փոշմանում։ Չեմ փոշմանում, իհարկե։ Հրաշալի է։ Երկար ժամանակ ներություն։ Շատ ուրախ եմ, որ մասնակցել եմ ու այս փուլ եմ հասել։ Իրապես ուրախանալու եմ, մենք էլ ձեզ հետ կիսում ենք իհարկե այս ուրախությունը։ Այո, ֆինալիստները հաղթողներն են, կարող ենք այսպես ասել։ Այս ամիսների ընթացքում իսկապես շատ ժամանակ է տրամադրվում, այսինքն կյանքից դուրս, եթե դու աշխատում ես, սովորում ես, ունես ընտանիք, միևնույն է, այս ամենից կտրում ես ժամանակ ու տրամադրում պարապմունքներին հենց նախագծի ներսում։ Ինչ պատկերեր է այստեղ, որտեղ գիտենք, որ փոքրիկ բալիկ կա եւ ընտանիք կա ու շատ դժվար է այստեղ համատեղել, որքանով են ձեզ մոռացել տանը։ Այդ խնդիրը ճիշտ ասած եղել է, բայց այսպես ասեմ, ամբողջ ուժերով կենտրոնացել էի նախագծի վրա ու այսպես փորձերը, համերգները անընդհատ մտքերը ոնց պետք է ելույթ ունենամ ու այդ ամեն ինչի մեջ, որ գալիս էի տուն, հասկանում էի, որ ես նաև ընտանիք ունեմ, որովհետև լավը հասկանում եմ։ Այսպես կիսա հումորային ասեմ, որ այդ այդ ամեն ինչ այնքան խիտ էր այդ գրաֆիկը, որ մենք անթատ փորձերի մեջ էինք ու այդ ամեն ինչի մեջ, երբ տուն էի գալիս, իմ ընտանիքին մեծ ուժ էր տալիս ու կարծում եմ յուրաքանչյուրի կյանքում այդպես, որ մեծ ծավալով աշխատանքից, այսպես գերլարված օրվանից հետո, երբ գալիս է տուն, ընտանիքը լուսավոր կետա ու այսպես մեծ ուժ է տալիս, որ նոր ուժով սկսես աշխատել ու որ հաջորդ օրը նորից գնաս եւ սկսես թեվավորված ընտանիքով անել այն, ինչի համար դու եկել ես աշխատել յուրաքանչյուր նոտայի վրա ժամեր շարունակ։ Այո, իսկապես, բայց դրա այդ մեկտեղ այսպես հաճելի զբաղվածություններ ու ինձ դուր էր գալիս այդ ամեն ինչը։ Ուրիշ մնացած կյանքի գործունեությանը չէր խանգարում այս ամենը, միջև այդ անին ճիշտ ասում, ինչ որ բանով զբաղվում էինք, չէ՞։
մասնագիտական, չի գիտեմ, ուսում, ինչ էիք անում միջև նախագիծը, աշխատում էիք? Միջև նախագիծը աշխատում էի, ես աշխատում էի, իմ մասնագիտությամբ երգում էի. Ահա, դուք մասնագիտ եք, երգիչ եք? Շող վոկալ ավարտել եմ, հենց ավարտել եմ, արդեն ծրագիրը սկսվել է, էլի, մի երևի երկու ամսից սկսվել է, որոշել եմ, գնամ, մասնակցեմ, չի խանգարել, ավելի շատ ծրագրին էր խանգարում աշխատանքը, դրա համար աշխատանքից դուրս եկա, որովհետև ավելի կարևորեցի ծրագիրը, որովհետև հետակայում հասկանում էի, որ ծրագիրը ավելի շատ բան կարողետան։ Հարցը, որ միգուցե, այսինքն պատասխանը հարցի կօգնի այն մարդկանց, որոնք որ կորոշեն երրորդին կամ չորրորդին մասնակցել կամ չմասնակցել։ Դուք ունեք արդեն կրթություն արհեստավարժ, ավարտել եք կոնսերվատորիա Կոմիտասի անվան, նաև աշխատանք, աշխատանք ունեք, մասնագիտական, ինչի համար էր ձեզ պետք հեռուստան նախագիծը, ինչ էր դա ձեզ տալու կամ ինչ եք մտածում, որ ձեզ կտա հեռուստան նախագիծը? Նախ ասեմ, որ ես բոլորին խորհուրդ եմ տալիս, որ մասնակցեն, մի վարկյան չմտածեն մասնակցել չէ չմասնակցել, եթե ունեն հնարավորություն, ունեն ցանկություն, ունեն նպատակ, անպայման պետք է մասնակցել, որովհետև այս ծրագիրը տալիս է ճանաչելություն, տալիս է պրոֆեսիոնալիզմ, որ քո մասնակցության մեջ ավելի ես սենց մասնակցությունը ավելի ես մասնակցության մեջ ավելի ես խորանում, հաստատ շատ բան է տալիս, տալիս է շրջապատ, տալիս է լավ ընկերներ, տալիս է տաղանդավոր մարդկանց, նոր հնարավորություններ, տաղանդավոր մարդկանց հետ աշխատել, էլ չասած նախագծի ավարտին համագործակցությունները, որ սկսում են իրականում, թե Շանթի հետ և թե հետո, տարիներ հետո արդեն Շանթից դուրս։ Ժյուրի անդամների հետ համագործակցության ընկերների, դուետների ու ոչ միայն նման պատմությունները, թեկուզ նույն սևակը էլի նախագծերից տես, բայց հիմա արդեն ժյուրի անդամ և այլն, այսինքն տևական ճանապարհի մասին է այստեղ խոսքը։ Առաջարկում հիմա Վահեի կատարումը նաև, լսենք, հետո էլի վերադառնանք, շարունակենք զրույցը։ Oh,
Բեմում էր Վահե Համբարթումյանը։ Ձեյո, բայց Համբարթումյանը։ Չեմ կարող, ես հաղորդավար չեմ կարող աշխատել։ Տակ։ Որ հիմա հետ ենք գնում մի փոքր։ Ձեզ դուր է գալի այն ինչ դուք օրինակ տեսնում եք կողքից։ Կողքից, հիմա արդեն կողքից։ Ձեր ելույթները, թե գտնում եք այնտեղ այս ելույթի հետ կապված։ Այո։ Ճիշտ ասած, այս ելույթի չեմ, այն արհասա է ձեր ելույթը։ Ճիշտ ասած, իմ ելույթները այսպես մեծ լարվածությամբ եմ լսում, որտեղ ամեն լսելուց, այսպես
միշտ մի թերություն գտնում եմ, միշտ, անընդհատ, ինչքան էլ, եթե բոլորը տարբեր թերություններ, միշտ տարբեր։ Չէ, այսպես որ բոլորն էլ ասում են, օրինակ, շատ լավ էր, ես ինձ որ լսում եմ, այսպես չգիտեմ, շատ լարված եմ լսում ու անընդհատ մի թերություն գտնում եմ, չի լինում, որ լսեմ, ասեմ, ինքնակնդատ եք մտնում, չի լինում, որ լսեմ, ասեմ, շատ իդեալական ելույթ էր, դրա համար չգիտեմ, կհավատաք, թե չէ, բայց իմ կատարումը երևի շատ քիչ եմ լսել, ամենաքիչ ես եմ լսել։ Իսկ ձեր առհասարակ ամենամեծ քննադատները ովքեր են, դե ժուրի անդամները պարզ են, գուցե ընկերները, մասնագիտական Էլիայի ուսուցիչները, ո՞վ մեկ լսում, չգիտեմ, միգուցե դուք ձեր կոնսերվատորիայի ուսուցիչն եք, ձեզ լավ մտածեք, վերհիշեք, Գովազդից հետո կպատասխանեք։ Գովազդ Շաքարով է գտնում, Գովազդ Շանթի հետ։ Վահե Համբարձումյանը և Հակոբ Օհանյանն են մեր տաղավարում, մենք խոսում ենք նրանց անցած ճանապարհից ազգային երգիչ նախագծի երկրորդ եթերաշրջանի ընթացքում և Գովազդից առաջ Գորը հարց հնչեցրեց։ Հնչեցրեցի հարցը, թե ով է ձեր ամենամեծ քննադատը, ում ասացներին եք դուք ականջ, այսպես ասած, դնում։ Ես կոնկրետ լսում եմ մեր Տիգրանին հայորդի, ինքն էր միշտ մեզ ուղորդում, ինքն է մեր հետ աշխատել, ամեն հարցում օգնել, թե երգեցողության վրա միշտ ամեն նոտայի վրա ինքն է աշխատել, դրա համար հենց մենք բեմից իջնում էինք, միանգամից մենք գնում էինք… Միշտ համաձայն եք իր ասացների։ Միշտ, միշտ, որովհետև ինքը միշտ մեզ ճիշտ բաներ ասել ու միշտ մենք հետևել ենք իր խոսքերին, որովհետև հասկացել ենք, որ ինքը ճիշտ ասում, որ պետք է… Իր դրված խաղիքները համաձայն եք, չեք ուզում, ուրիշ տեղ խաղիք անել։ Չէ։ Մենակ եթե սիկսել չէ, որ երբ խաղիք չոլիք, ուրիշ բան չի հիշում։ Ձեր դեպքում ով է ձեր ամենաքննադատը, որին լսում եք։ Ոնց որ Հակոբը նշեց, են մարդիկ, բացի այն, որ մեր հետ աշխատում են ու բնականաբար այն թերությունները, որ մեզ շտկում են, որ ասում են, որ մենք աշխատենք ու լավ ելույթ ունենանք, իմ քննադատներից մեկն էլ երևի թե իմ կինն է։ Ինչ ասում ես, արդեն լավ է ամեն ինչ։ Մասնագիտությամբ երգիչ չի, բայց շատ հարցերը… Լավ ականջ ունի։ Հա, այսպես լավ ականջ ունի ու շատ երգերի մեջ, օրինակ, այսպես ասում եմ, որ օրինակ լավ կլիներ, որ սա սենս լիներ, հետո այդ մի պահ մտածում եմ ու հասկանում եմ, որ ճիշտ է, օրինակ… Դե սկզբից ինչպես հայ տղամարդ չես համաձայնում, հետո ցում բռնում ես, հասկանում ես… Հետո հաջորդ օրը որոշում ես, որ կարող ես… Հայ կինը ճիշտ էր, հայ կինը ճիշտ էր… Ինչն եք կարոտում արդեն հիմա, երբ նախագիծը կարծես թե ավարտվեց, գոնե թե ձեզ համար մրցութային իմաստով… Ինչն է պակասը ձեր կյանքում… Այո, ինչը եմ որ սենց կկարոտեք շատ-շատ, ամենաշատը… Ճիշտն ասած, կարոտում եմ ամեն ինչը, ազգային երգիչի հետ կապված, այն պահից սկսած, երբ որ գնում էինք, այդ դուռը բացել ու մտնել, այսպես պարզ ասեմ, բայց այդ պահից սկսած, մինչև այն պահը, այն ընթացքը, որ օրվա մեջ կապված ազգային երգիչի հետ, այսպես կարոտում եմ, բայց այս ամեն ինչը շարունակություն ունի ու գնում ենք, հանդիպում ենք ընկերներիս հետ, տեսնում ենք, իհարկե, իհարկե, համերներին մասնակցում ենք, արդեն որպես հանդիսատես, նայում ենք… Եվ ևս մեկ անգամ հիշեցնենք, որ շատ դեպքերում ոչ թե հաղթողներն են հիշվում և ունենում հետո փայլուն կարիերա, այլ մարդիկ, որոնք որ հաղթանակին շատ մոտ են, բայց ինչ-որ պահին կարծես թե մեկ քայլ հետ մնացի… Այդ պահին ինչ-որ բան չի ստացվում, բայց միևնույն է, սիրվում են հանդիսատեսի կողմից։ Ես էլ, ինչպես Վահեն նշեց, ամեն ինչը փորձել ընկերներիս, մեր մասնակիցների հետ աշխատելը, հենց խորհուրդները, ամեն ինչը կարոտում եմ։ Ունեք ֆավորիտներ մնացածների մեջ, ով է հաղթելու ըստ ձեզ, միգուցե, եթե աններ անգամ չեք ուզում ասել, աղջիկ թե տղա, լավ գոնե ասեք, տեսնենք։ Անկեղծ ասած, բոլորն էլ արժանի են հաղթանակի ու բոլորն էլ մեր ֆավորիտն են, ով էլ հաղթի, նույնչափ ուրախ ենք լինելու դրա համար։ Ճիշտն ասած, շատ են այդ հարցը տվել, այսպես ընկերների շրջանում կամ չգիտեմ, անկեղծ չեմ կարողացել անուն տալ, որտեվ նախ բոլորի հետ շատ այսպես լավ ընկերական… Նախ, գոնե աղջիկ թե տղա, լավ ասեք, տեսնում։
Աղջիկ դե թե։ Տոման թերավետ է, լավ գոնե այդպես։ Երկուսն է։ Երկուսն է, դե ինչ, ինչպես արդեն ասացինք, այո, 13-ն էլ արդեն հաղթող են, որովհետև ֆինալիստներ են, մենք դեզ եւս մեկ անգամ շնորհավորում ենք, իհարկե հաջողություն ենք մաղթում հետագա կարիերայում։ Ապագա գործունեության մեջ, այո։ Ու հիշեցնենք, որ մեր տաղավարում էին ազգային երգիչ նախագծի երկրորդ եթերաշրջանի ֆինալիստներ Վահե Ամբարձումյանը եւ Հակոբ Օհանյանը։ Իսկ եթերաշրջանը դեռ շարունակվում է, ամեն շաբաթ մասնակիցները պակասում են։ Հետևեք ակտիվ երեխաներին ավելանում են։ Էմոցիաները միմիայն ավելանում են, մենք էլ ուրախ ենք, որ կարողանում ենք դրանք կիսել ձեզ հետ։ Եվս մեկ անգամ հաջողություն մաղթենք մեր ֆինալիստներին։